Այդ մարդիկ, այդ մարդիկ ուղղակի գաղափար չունեն ինչ է նշանակում Եվրոպա գյուղարտադրանք արտահանել։ Մոտակա 10 տարում չեն կարողանալու արտահանել ոչինչ Եվրոպա։ Շատ երկար, շատ դժվար ընթացակարգեր են։ Եւ եվրոպացի ֆերմերները ընդհանրապես չեն թողնում, որ որևէ մեկը այսպես մուտք գործի այդ շուկան։ Շատ դժվար հարց է։ Թե չեմ սխալվում, այսօր ինձ ուղղակի ուղարկեցին, ասեց, որ իբրև ԵԱՏՄ-ի մյուս անդամ երկրները սատարում են Հայաստանի Եվրամիության անդամակցության։ Ոչ թե սատարում են, այլ ասում են կողմնորոշվի, կողմնորոշվի, կամ ստեղ ես, կամ այնտեղ։ Ռուսաստանի ասած ուղղակի հետևյալն է։ Ասում են, որ իրենք պատրաստ չեն ֆինանսավորել Հայաստանի ճանապարհը դեպի Եվրամիություն։ Գնացեք որտեղից ուզում եք, ոնց ուզում եք, այդ ճանապարհը ֆինանսավորեք։ Սա է, սա շատ կոշտ հայտարարություն է եւ ըստ էության վերջնագիր է Հայաստանի համար։ Գյուղատնտեսությունը ոչ թե անկում է ապրելու, աղետ է լինելու գյուղատնտեսության համար եւ գյուղացիները պետք է որոշեն։ Հիմա դուք ասում եք ինչ անեն։ Քվեարկեն Նիկոլի դեմ։ Ուղղակի մի մարդ, որ այս աղետը բերեց, հիմա երկրորդ աղետն է բերում։ Իսկ դուք ինչ կառաջարկեք։